Շնորհակալություն քեզ, Հայր։ Շնորհակալություն քո քաղցը ներկայության համար, որ ես տեղատեր։ Տեր, իմ արքա արա այն ինչ որ ուզում ես մեր կյանքերում տեր։ Թող քո Սուրբ կամքը լինի ամեն մեկիս կյանքում Հիսուս Քրիստոսի անունով տեր։ Մենք խնդրում ենք տեր, իմ արքա, որ քո կամքը լինի, որ կտրես, հեռացնես այն ամենը մեր կյանքերից տեր։ Այն ամեն բնավորության գծերը տեր, իմ արքա, որ խանգարում են 100%-անոց քեզ հետ վարվելու տեր։ Խնդրում ենք տեր, քո կամքը թող լինի տեր, հեռացրա այն ամեն խավարը մեր կյանքից տեր, որ ինչ որ կերպ տեր, իմ արքա, խանգարում է ինձ ու քեզ տեր, մաքուր զուլալ հարաբերություն ունենալու։ Հիսուս Քրիստոսի անունով հանձնում ենք քո սուրբ ձեռքերի մեջ տեր մեր ամբողջ ծառայությունը, որ քո սուրբ հոգու առաջնորդությունը լինի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ամեն։ Փառք Հիսուսին, փառք մեր Տիրոջը, փառք, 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 էլի փառք մեր Աստծուն, որովհետև մենակ ինքն է, որ արժանի է, փառք Տիրոջը, փառք Հիսուսին, փառք, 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 Հիսուս ջան, ողջ փառքը քեզ ենք տալիս, մեր ձեռքերի ձայները նույնպես քեզ փառավորում են տեր, շնորհակալություն քեզ Հիսուս, շնորհակալություն քեզ տեր, փառք քեզ, ողջ փառքը քեզ, ամեն սիրելիս, ամեն, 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 փառք Հիսուսին, գիտես սատանայի չսիրած բանը հենց քո ծափն է, մեր ամեն, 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 փառք Հիսուսին, մեր գոր եղբայրը լավ խփում է, այ տենց ոնց որ ինքը հիմա խփում է երաշտական գործիքին, այ տենց մենք ամեն ծափը սատանայի գլխին ա գալի, փառք Հիսուսին, փառք Տիրոջը, սիրելիս կողքինիդ լավ օրհնության խոսք ասա, որ ամեն տխրությունը հենց հիմա ցրվի իր կյանքից, հա, ու նստի Տիրոջ ներկայության մեջ, Աստված ձեզ շատ օրհնի ձեր ծառայության համար, կարող եք նստել, փառք Տիրոջը ես հնարավորության համար, սիրելիս ապրես, որ այստեղ ես, դու օրհնված ես, որ այստեղ ես, որովհետև հանդիպում ես ունենալու այստեղ, որովհետև դատարկ պետք չի գալ Տիրոջ տուն, սպասումով, միշտ պիտի սպասումով գաս Տիրոջ տուն, միշտ պիտի Տիրոջը սպասումով մոտիկանաս, որ քո հարցերի պատասխանն էլ ընդունես, վերցնես, ամեն, ամեն, գիտես, սրտումս մի լավ խոսք էր դրվել, որ այսօր իրար հետ խոսալու ենք, եթե հանկարծ կպնեմ այն ամենանուրբ տեղերին, նախապես ներողություն եմ խնդրում, բայց մեր Աստվածաշունչն է մեզ այդպես առաջնորդում, որ ամեն ինչին համարձակ խոսանք, որ մեր կյանքի ինչ լինի, էլ ավելի բարելավի ամեն, որ մենք լինենք էլ ավելի օրհնված, որ մենք լինենք էլ ավելի օծված ու Տիրոջը հետևող, ամեն, փառք Տիրոջը, ու գիտես, սկսեմ մի հատ պատմությունից, որը Մարկոսում է գրած, գիտես, մի երիտասարդի մասին, 100 երիտասարդի մասին եմ ուզում խոսամ, դուք բոլորը շատ լավ գիտեք նրա մասին, եթե ես ստեղ ասեմ, դուք ինձանից ավելի շատ կասեք, բայց գիտեք, ուզում եմ մի կարճ, մի քանի րոպե տրամադրեմ նրան, պատմեմ այդ երիտասարդի մասին, լրիվ չեմ կարդա, ես երկու խոսք կարդամ, գիտես, երիտասարդի մասին ինչ է գրված, ասում է, երբ որ գալիս է Հիսուսի մոտ, ուզում է ինքը մանկուց 10 պատվիրանները պահում էր, պատկերացրեք 5 տարեկանից երևի, մինչև իր երիտասարդության տարին սուտ չի խոսացել, դուք կարաք պատկերացնեք, մեզանից շատերից, եթե ոչ բոլորից կներեք, բայց աստվածավայել էր ապրում, ու գիտես, մի օր հանդիպում ունեցավ Հիսուսի հետ ու համարձակվեց Հիսուսին հարց տալ, Հիսուս ինչ անեմ, ինչ անեմ, որ երկնքի արքայությունը ժառանգեմ, գիտես, երիտասարդը լավ հարց էր տալի, լավ անցյալ ուներ, հա, եթե մենք մի տարի առաջ, 3 տարի առաջ ենք ապաշխարել, ինքը լավ աստվածավայել կերպով ապրել էր, պատվիրանները պահել էր սիրելիս ու համարձակ, տենց հա չէ, որ մենք 2-3 շաբաթ իր հետևից ծառայում ենք, մանավանդ եկեղեցում, եթե ծառայություն ունենք, ծառայում ենք, գնում ենք տուն, մի անգամ իմ հետ տենց եղել էր, 3 օր իրար հետևից ծառայություն եղավ, գնացի տուն, սենց ինձնից Դավոլնի պարկեցի, ասի դեսելու ինչ աստվածաշունչ կարդամ 3-որ Տիրոջ ներկայության մեջ, բայց տենց բան չկա, սիրելիս ամեն օր պիտի շփվենք Տիրոջը, տենց երիտասարդը գիտեք, գնում է սենց ռիսկով կներեք այդ բարի համար, Հիսուսին հարցնում է, ու ես 22-րդ խոսքից կկարդամ, Մարկոս 10-րդ գլուխ 20-22 խոսքերը, նա էլ պատասխանեց և ասեց, «Վարդապետ», երիտասարդն ասում Հիսուսին, «Վարդապետ, այդ ամեն իմ երախայությունից պահել եմ», Հիսուսն էլ նրան մտիկ արավ, նրան սիրեց և ասեց նրան, «Մեկ բան է պակաս քեզ, գնա ինչ ունիս ծախի և աղքատներին տուր և գանց կունենաս երկնքումը»։ Գիտես, երիտասարդը շատ լավ եկել էր, ասել էր ինչ անեմ, Հիսուս ասել էր պատվիրանները պահի, ասել էր պատվիրանները մանկությունից պահում է, շատ լավ ես անում, ուզում ես գանց ունենաս երկնքում, գիտես,
ծախի ունեցածդ։ Ու հետաքրքիրը, այսօր ոչ մեկի չեմ ասելու գնա ունեցածդ ծախի, ունեցածդ պիտի ծառայի Աստծո խոսքին ամեն։ Ու Հիսուսը երիտասարդին ասում է, ինչ ունես, չունես ծախի, երիտասարդը տրտմում է։ Շարունակությունը, որ կարդանք, տրտմում է ու թողում է Հիսուսի մոտից, գնում է տրտմած ու չի հետևում Հիսուսին, չի լսում տիրոջ խոսքը, գիտես, ինձ ու քեզ, որ այսօր ասեր, ամեն ինչ կթողեինք ու կվազեինք Հիսուսի հետևից։ Գիտես, երիտասարդը ապրելով աստվածավայել, պահելով պատվիրանները, գիտես, մի հատ շատ փոքր բնագավառ կար, որ բռնված էր։ Գիտես, հարուստ լինելը լավ է, բայց երբ որ դա խանգարում է քո ու տիրոջ հարաբերությունների մեջ, արդեն դա խնդիր է։ Ու մեր սիրելի երիտասարդը ընտրեց ոչ թե ճշմարիտ հետևել Հիսուս Քրիստոսին, այլ որոշեց ապրի դեր ժամանակակից։ Գիտես, ամոթ էր իր համար երևի, իմ կարծիքն ասա, որ այն ամենը, ինչ որ ուներ, թողեր։ Գիտես, Հիսուսի հետ անցնող աշակերտները, երբ որ դաշտի միջով անցնում էին, սոված էին, հասկն էին պոկում ուտեն։ Եթե պատկերացնում է ինքը ինձ հարստությունը թողեմ, այդ համիսուս հետ չէ, ես ժամանակավորն եմ, մարդկային եմ ընտրում, մոդայով եմ ուզում գնամ։ Ու հեռացավ Աստուծո Հիսուսից։ Գիտես, այսօրվա վերնագիրը, ես մի քիչ շուտ կասեմ, այսօրվա վերնագիրը այսպես եմ դրել. ժամանակակից, թե ճշմարիտ քրիստոնյա, հավատացյալ, հա, ժամանակակից ենք վարվում, թե ճշմարիտ ենք մոտիկանում Աստծուն։ Գիտես, այս տղեն լավ էր սկսել, բայց ավարտը վատ եղավ։ Ու մենք այսօր մի փոքր նայելու ենք, թե ինչը կարա մեզ խանգարի, ինչի ենք շատ հաճախ տրվում ժամանակակիցին, մոդային, հա, չենք տրվում Աստծո խոսքին, մեր կյանքում փոփոխություն չի լինում, հետո բունտ ենք անում Աստծո դեմ, բայց ինչի չի փոխվում մեր կյանքում, ոչ մի բան։ Գիտես, երկրորդ Տիմոթեոսն եմ ուզում կարդամ, երկրորդ Տիմոթեոս 4-րդ գլուխ 2-5 խոսքերն է։ Այսպես ասում, խոսքը քարոզիր, վրա հասիր, թե ժամանակին լինի, թե ժամանակից դուրս, հանդիմանիր, սաստիր, հորդորիր ամեն երկայնամտությունով և վարդապետությունով, որովհետև ժամանակ կգա, որ ողջամիտ վարդապետությանը չեն համբերի, այլ իրենց հատուկ ցանկությունների համեմատ վարդապետներ կդիզեն իրանց վրա, իրանց լսելիքի մարմնջելու պես, և իրանց լսելիքի ճշմարտությունից ետ կդարձնեն և առասպելների ետևից կմոլորվեն, բայց դու արթուն կաց ամեն բանի մեջ, նեղություններ կրելով ավետարանի գործը գործիր, քո պաշտոնը կատարիր։ Ամեն։ Գիտես, էսի ինձ ու քեզ ասում, երբ որ քո ընկերը, քո շրջապատում, եթե մեկը տեսնում ես, որ չի անում այն, ինչ որ պետք է անի, հա, մանավանդ, մանավանդ Աստծուն հետևորդը, սիրելիս ասում է, վրա հասի ժամանակին։ Գիտես, իմ կյանքում շատ է եղել, երբ որ իմ ընկերը կամ մեր շրջապատում ինչ որ մեկը, երբ որ ինչ որ բան արի, ես գիտեմ, որ դի սխալ է, գիտես, ես չեմ արել այն, ինչ որ ինձ Աստվածաշունչն էր ասում։ Ես մտածում եմ, հա, դե հիմա պետք չի, հիմա ամոթ է, հիմա տրամադրություն չունի, գիտես, հիմա ասեմ, կարող է չընդունի։ Բայց վրա հասի, ժամանակին լինի, թե ժամանակից դուրս, հանդիմանի սաստի, որ քո աղբոր կյանքն էլ փոխվի, ամեն, հետո շարունակությունն է, շատ, շատ տեսնում ենք, որ հիմա ներկա պահին աշխարհը դրա մեջ ապրում, որ ասում է, որտեղ ժամանակ կգա, որ ողջամիտ վարդապետությանը չեն համբերի, գիտես, էսի այդ ժամանակն է, որ բոլորը մեծամասնությանը ցավոք սրտի քրիստոնյաների, գիտես ինչ են ուզում, որ ականջին ցանկալի բան լինի, հավես բան, որ իրանք լսեն, որ այնպես բան լսեն, որ իրանց չհանդիմանի հանկարծ։ Գիտես, երիտասարդը սուտ չէր խոսում, բայց երբ որ բեմից կամ ընդհանրապես Աստվածոնը կարդում ենք, սուտ մի խոսա, մի քիչ ներսներս խառնվում է, հա։ Ամենալավ կոմենտատորը էս մեր Աստվածաշունչն ամեն։ Գիտես, ժամանակակից քրիստոնյան Աստծո խոսքը, Աստվածաշունչը հարմարացնում է իր կյանքին։ Այդ դու կարաս քո ներսում քննես, եթե ապրում ես, ամեն շաբաթ գալիս ես եկեղեցի, Աստված օրհնի, բայց ո՞նց ես անում, գալով եկեղեցի Աստվածաշունչը, Աստծո խոսքն ես հարմարացնում քո իրավիճակներին, թե դու ինքդ ես խոնարհվում։ Գիտես, իսկ ճշմարիտ քրիստոնյան, որը փափագում է տիրոջը հանդիպելու, գալիս է իր խնդիրներով, գալիս է իր պրոբլեմներով, կներեք իր պրինցիպներով, իր բնավորություններով, վերցրած խոնարհվում է Աստծո խոսքի մեջ, մտնում է սրա մեջ ու իր կյանքի այդ ժամանակ լինում է փոփոխություն, ամեն։ Ամեն։ Փառք տիրոջը, Փառք Հիսուսին։ Ռոմեացիս, այսօր մի փոքր շատ եմ տեղ կարդալու, այնպես որ պիտի սպասեք, համբերեք ավելի շուտ։ Ռոմեացիս առաջի գլուխ 21-րդ խոսք, որովհետև Աստծուն ճանաչելով նրան Աստծո պես չփառավորեցին, կամ շնորհակալ չեղան, այլ իրենց մտածմունքներում ունայնացան և նրանց անմիջ սրտերը խավարվեցավ։
Գիտես, էլի վերադառնանք ժամանակավոր ժամանակակից հավատացյալի։ Գիտես, ժամանակակից հավատացյալը ինչ է անում։ Ես էլ եմ ժամանակի ընթացքում դրա մեջով անցել, սիրելիս, ժամանակակից հավատացյալը ապրում է սենց, որտեղ, որ միջավայրում հոգևորը հավատացյալ լինելը եղանակ է փոխում, 180-ի աստիճանի տակ մտնում է, դառնում է հավատացյալ։ Գիտես, էդի սխալա, ցավոտա, դա Աստված չի ընդունում։ Իսկ ճշմարիտ հավատացյալը դա նայա, որ կապ չունի, թե որտեղ է։ Եթե տունը հաց ուտելուց աղոթք անում, կապ չունի շրջապատում, ով է իր հետ նույն սեղանին նստած, մեկ է ինքը իր աղոթք անելու ամեն։ Ինքը կախված չի մարդկանց, Փառք Հիսուսին, ինքը հարկում է Տիրոջը։ Գիտես, ինքը կախված չի, թե իր մասին ինչ կմտածեն, ինքը մտածում առաջինը, թե Հիսուսը իմ մասին ինչ է մտածելու, եթե չաղոթեմ։ Գիտես, եթե չաղոթես, գնաս տուն, ո՞նց ես աղոթելու Աստծուն, ինչ երեսով ես աղոթելու, հա։ Դրա համար երբեք չնայես, ինչքան էլ պաշտոնով, ինչքան էլ կոչումով, ինչքան էլ մեծ մարդ լինի, ինչ որ կայացած մարդ լինի, միշտ հիշի, մեր Հիսուսը ոչ թե բարձր է, այլ բարձ չեմ կարա գտնեմ, որ ասեմ, թե Տերը ինչքան վեր է։ Դրա համար միշտ քո կյանքում թող առաջինը լինի Հիսուս Քրիստոսի կարծիքը քո կյանքում, ամեն։ Փառք Տիրոջը, շարունակեմ Ռոմեացիս 2-րդ գլուխ 3-4 խոսքերը, ասում է, իսկ ով մարդ, շատ եմ սիրում ես խոսքերը, իսկ ով մարդ, որ դատում ես այսպիսի բաներ գործողներին, որ դու նույն ես գործում, միթե կարծում ես, թե դու կպրծնես Աստծո դատաստանիցը, կամ թե նրա քաղցրության առատությունը և համբերությունը և երկայնամտությունը արհամարում ես, չգիտանալով, որ Աստծո քաղցրությունը քեզ ապաշխարության է տանում։ Գիտես, ժամանակակից քրիստոնյան ինչ անում, ես մի անգամ ինքս ինձ եմ բռնել, ուրիշին չեմ ասել, որ ես ինքս ինձ եմ բռնել, ժամանակակից քրիստոնյան սենց անում, Աստվածաշ չկարդում, հա, գրված է, օրինակ, մի խափի, մի սուտ խոսա, միանգամից ավտոմատիկի հիշում է իր անկերին, ով որ մի քանի օր սուտ էր խոսացի, ինքը իմացար, հա, էսի, էս ինչին ա վերաբերում, անուն չեմ տալի, հա, միամիտ մեկից չասեմ, էսի, էս ինչին էր վերաբերում, Աստվածան չէ, գրված է հենց իմ ու քո համար, ով կարդում է իր համար էլ գրված է, ժամանակակիցը սիրում է ասել Աստծո խոսքը, թե ոնց դիմացին ապրի, բայց ինքը չի ապրում։ Իսկ ճշմարիտ քրիստոնյան, կարդալով Աստվածաշունչը, սկսում է վերափոխել իր կյանքը, վերանայել են ամեն սխալները, որ արել է իր կյանքում, ամեն։ Ամեն, Ռոմեացիս 2-րդ գլուխ, նույն գլուխը 28-րդ խոսքը, որովհետև նա չէ հրեա, որ դրսի երևույթով է, և այն էլ, և այն չէ թլպատությունը, որ մարմնի դրսի երևույթով, այլ նա, որ ծածուկ հրեա է, և սրտի թլպատությունը հոգով, և ոչ թե գրով, որի գովասանքը ոչ թե մարդկանցից է, այլ Աստվածանից։ Ռոմեացիսը վաբշե շատ եմ սիրում։ Գիտես, ժամանակակիցը, նորից վերադառնանք, ժամանակակից քրիստոնյան ինչ անում, շատ սիրում է, որ իրան գովեն, շատ սիրում է, որ իրան լավ խոսքեր ասեն, այդ լավ կոմենտարիաներ անեն, գիտես, հաճելի է, համաձայն եմ, բայց գիտես, այդեղ չպտի մոռանաս, չպտի մոռանաս ու ողջ փառքը պիտի բարձրացնես Աստծուն, գիտես, որովհետև մենք արտաքինով չենք, ես այստեղ արտաքինով գեղեցիկ հագնված կարող եմ կանգնել, լավ խոսքեր ասել, բայց դու իմ ներսը չգիտես, իսկ Աստված քննում ամեն մեկի սրտի ներսը, ամեն, խնդրում եմ, սրտով, գիտես, այստեղ ասում է, դրսի երևույթով, եկեք մենք ներսի երևույթով զարմացնենք Աստծուն, դրսով չենք կարա, հաստատ չենք կարա, եկեք ներսի սրտով թլփատ լինենք, հա, Տիրոջ առաջ, ամեն սիրելիս, որ քո աղոթքը, որ քո աղոթքը պատասխանված լինի Տիրոջ առաջ։ Մարդիկ չեն ուզում ապրել Աստվածաշնչի կանոններով, իրանց այդ հավես չի, ժամանակակիցը, գիտես, անգամ լինելով եկեղեցում, մի քիչ մոդայից հինա էլի դե, դե հիմա 21-րդ դարնա, հիմա ինտերնետի դարնա, հիմա ավելի շատ կարանք ինտերնետով այդ ամեն ինչ անենք, բայց կենթանի հանդիպում բա չունենաս, գիտես, մի անգամ Պետրոսը, որին շատ եմ սիրում, Հովսեփից հետո Պետրոսին եմ սիրում Աստվածաշնչի հերոսներից, հա, Պետրոսը Հիսուսի խաչվելուց մի քանի րոպե առաջ ասեց, Տեր, ես քեզ չեմ դավաճանի, մեռնելու էլ լինի, հետդ կգնամ։ Մի քանի ժամ հետո, երբ որ իր կյանքում եկավ ինչ-որ իրավիճակ, մի անգամից խոստումը մոռացավ, այն ինչ որ ասել էր, գիտես, քո ասած, քո բերանից դուրս եկած ամեն բանի համար դու պիտի պատասխան տաս։ Ընդամենը մի քանի ժամ առաջ բերանից դուրս էր եկել խոսքը ու մի անգամից փոխեց, չէ, ես իրան չեմ ճանաչում, մի բան էլ անիծեց, դա ժամանակակից էր ապրում։ Գիտես, իրան ինքը մտածում էր, որ հեսա Հիսուսը մնալու է, մենք թագավորելու ենք, ամեն մեկս թագավորներ ենք լինելու, բայց երբ որ Հիսուսը գնաց, գիտես, այն հանդիպում, այն վերապրումը Հիսուսի հետ չէր ունեցել, բայց Հիսուսի հարությունից հետո, երբ որ ունեցավ, գիտես, այդ նույն Պետրոսը, որ վախեցավ, երբ որ իրան մասին կարային վատ ասին, ասում են, դու էլ էիր Հիսուսի հետ, երբ որ վախեցավ, ուրացավ ու փախավ, հաջորդ անգամ, երբ որ
Հիսուսի հետ հանդիպեց, Հիսուսի հարությունից հետո, գիտեք, Հիսուսի համար մեռնելու էր պատրաստ, ու տենց էլ եղավ. Դրա համար մենք ոնց ենք վարվում, մենք գալիս ենք եկեղեցի, գեղեցիկ նստած, լսում ենք Աստծո խոսքը, դուրս ենք գալիս եկեղեցու շենքի դռներից ու մոռանում ենք ինչ լսել ենք, թե գնում ենք ու կատարում ենք այն ամենը, ինչ որ այստեղից խոսվում է, Աստվածաշունչը ինձ ու քեզ ասում է։ Ամեն, մենք, գիտես, ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ, որ մենք այնքան լավն ենք ստեղծված, այնքան գեղեցիկ, այս բառը օգտագործեմ, այնքան համով ենք ստեղծված, վերջ վերջո ստեղծված ենք Աստծո պատկերով ամեն, եթե չես հավատում խոսքերի, շրջվի կողքինի նայիդ կտենաս, որտեվ ինքը ստեղծված Աստծո պատկերով, Աստված մեզ արարել է, գիտես ինչի համար, ոչ թե մենք ժամանակակից մոդայով գնանք, այլ Աստվածաշնչով գնանք, գիտես, ես համեմատություն եմ ուզում բերեմ, ներեղություն մի քիչ թեմայից փոխվեմ, ճանապարհները մկադում, ով որ ավտոյով գնացել է, կիմանա տեղ կա, որ ասֆալտը նոր են արել, բայց գծերը չկա գծած, ու երբ որ դու գնում ես, դու չգիտես, դու ճիշտ տեղով ես գնում, թե մի քիչ աջ ու ձախ ես գնացել, ու հաճախ լինում է, որ մեկը մեկին խանգարում է, ու դրա պատճառով շատ անգամ վթարներ է լինում, բայց երբ որ ես որ քշում էի, վարում էի մեքենան, այդ ժամանակ այդ ուղղակի այնց պահիտակ եկավ այդ միտքը, ու գիտես, երբ որ վերջացավ այդ տեղը, որտեղ գծած չի, հետո ընկա գծերի վրա, գիտես, ես իմ գծով մինչև վերջ գնացի, ոչ ելնում էի դուս, ոչ էլ արդեն կար, գիտես, սիրելիս, իմ ու քո կյանքում էլ կա հենց այդ գծերը, նայի, եթե փառք Հիսուսին, փառք Տիրոջը, եթե հանկարծ սրանից չունես, հեռախոսիդ մեջ կա, եթե չունես էլ, վերջում մոտիկացի ես կօգնեմ կքաշես, որ դու էլ գծերի մեջ ես, չարթարանաս, հետո ասես ես չունեի, հա, որտեվ ես մեկ-մեկ ասում եմ, որ գալիս ինքնալ ընտալի, ասում եմ, որ գծած լներ, չենք խախտի, հիմա կարող ասես, դե Աստվածաշունչ չունեի, անպայման քաշի, եթե չունես, եթե ունես, անպայման կարդա, սիրելիս, մենակ ունենալը քիչ է, ամեն, ամեն, փառք Հիսուսին, գնանք առաջ, գիտես, մոդայից խոսացի, բայց հլը որ խորը մտածես, ինչ մոդա, այս աշխարհը ինչ նոր բան կար ասի, սաղ 5 դարից է վերցրած, ու 90%-ն էլ Աստվածաշնչից վերցրած, ամեն մոդան, ամեն ինչը, Աստվածաշնչից վերցրած, մի քիչ ձևափոխած, ու գիտես աշխարհն էլ ինչ արի, իր կեղտը լցրել է մեջը, մատակարարում է, ուղղակի այդ մատակարարելու տուփը շատ գեղեցիկ է, դրա համար շատ հավատացյալներ գայթակղվում են ու ընկնում են ժամանակակիցի հետևից, լավ չի, որ մենք քայլենք Տիրոջ հետ, չնայելով այդ գեղեցիկներին, մեր վերջն է գեղեցիկ, սիրելիս, ինչը տեսնում ես քո կյանքում գեղեցիկ է, մեջը փուչ է ու խապուսի, գիտես, հիասթափվելու ես, ամեն, ես գիտես մի քանի բան եմ ուզում ասեմ ժամանակավոր ու ճշմարիտ քրիստոնյայի մասին, ուզում եմ համեմատություն բերեմ, որ ժամանակի ընթացքում անցել եմ դրա մեջով, ուզում եմ այսօր խոսամ նրա համար, որ սիրելիս դու էլ չընկնես մեջ, հա, գիտես ժամանակավոր, չեմ ասի ժամանակավոր թե չէ, այլ կասեմ սենց, գիտես մենք շատ հաճախ հրաշք ենք ուզում Աստծուց առանց շփման, մենք ուզում ենք, որ մեր կյանքում հրաշք լինի, Տերը պատասխանի մեզ, բայց մենք շփում չենք ուզում Աստծո հետ, գիտես մենք շատ հաճախ ուզում ենք էմոցիաներ, բայց ոչ խորը հարաբերություններ Տիրոջ հետ, իսկ Աստված տենց չի վարվում, մենք չենք հարմարվում ոչ պատասխանին երկնքից, գիտես, մի քիչ էգոիստություն կա դրա մեջ, երբ որ մենք աղոթում ենք կամ ինչ-որ կարիքի մեջ ենք ու երկնքից ոչ ա կամ լռություն, մենք չենք հարմարվում, մենք ուզում ենք էգոիստի պես հենց հիմա, հենց այս պահին մենք պատասխանված լինենք երկնքից, բայց այդպիսի բան չկա, սիրելիս, դու էլ քո գործը պիտի անես, ամեն, գիտես ինչն է հետաքրքիր, ես սայտես չունեմ, ոչ մի սայտում ինչ չես կարա, եթե տենաս էլ մոտ մի քանի տարի չեմ մտել, ու գիտես, բայց ինչ եմ ուզում համեմատություն բերեմ, երբ որ տեսեք, երբ որ ինտերնետ մարդ չունի, Instagram-ից ասեմ, ամենատարածված սայտը Instagram-ն է, իմ իմանալով, գիտես, երբ որ մարդ SMS չունի, հատկապես աղջիկները, քուրիկները ներեղություն եմ խնդրում, բայց գիտես, երկու որ ինտերնետ չունի, երկու հետո որ մտնում է սայտ, իր այդ SMS-ի տեղը մոտ մի, ես դաժե թիվն եմ գրել, բայց 272,944 հատ SMS կա, ինքը բացում է, ամեն ինչ դնում է մի կողմ, հերթով սկսում է SMS-ները կարդալ, որ հասկանա թե ինչա, ու հանկարծ եթե մի հատ էլ մեջը տարասխալ ալում, գիտեք ինչ անում, մի 3 անգամ կարդում է, որ ընդհանուր միտքը հասկանա, գիտես ամեն ինչ մի կողմ դրած, բայց մի անգամ, երբ որ երկինքը մեր առաջ լռում է, մենք գնում ենք, բացենք SMS-ը, տենանք ինչ ասել Տերը մեզ, ասում ենք թե զանձրալի է, չէ, 2 րոպե հետո արդեն հորանջելդ գալիս է, չէ, բայց ստեղ ամեն պատասխանը, սիրելիս,
Իրեք անգամ կարդաս ու այդքան շատ SMS, բայց 5 րոպե չտաս տիրոջը, տիրոջ լռությունը աղոթում ենք, ասում ենք, Տերը լռել, ասում ես ծոն վերցրա, դե եղբայրին ես ծոն, մարմինս թուլանում ա, չեմ կարում տենց հետո աշխատեմ, լավ, հասկացան, կարաս մասնակի վերցնես, բայց դնենք մի կողմ, աղոտ կարա գոնե մի ժամ, լավ էլի մի ժամ, ա պատասխանելու լիներ 5 րոպե աղոթ մեկ, պատասխանել էլի, սիրես դու չես որոշում, այլ Աստված ա որոշում, ինձ ու քեզ երբ պատասխանի ամեն, Առավել եւս կարդալու մասին, ի՞նչ հավես ունես։ Գիտես մի հատ ինչ լավ օրինակ եմ ուզում բերեմ։ Տեսեք, մենք շատ հաճախ գալիս ենք եկեղեցի, մենք չէ, սիրելիս, քո մասին չեմ ասում, այստեղ նստած մարդկանց մասին չեմ ասում, պրոստը սենց ասում եմ, ով որ կվերցնի, իրան կվերցնի, որովհետեւ մենք սաղը սուրբ ենք այստեղ նստած, գիտես ինչ ենք անում, գալիս ենք եկեղեցի, Տիրոջ առաջ, գիտենք ուր ենք գալիս, գիտես, որովհետև ստեղ որ ապաշխարել ենք Տերը կպել, դրա համար ենք մենք գալի, պրոստը ժամանակի ընթացքում տրվում ենք ժամանակակից մոդային ու կամաց կամաց հանձնվում ենք դրան ու Տիրոջ խոսքը մեր կյանքում աստիճանաբար սկսում է նվազել։ Մի հատ խորհուրդ ունեմ, որ ամեն շաբաթ գալիս ես ու քո կյանքը չի փոխվում, մի հատ լավ բան կա, ուրեմն սենց ենք անում, մի շաբաթ հաց չես ուտում սիրելիս, շաբաթվա մի օրը Մի հատ լավ ճող սեղան ես դնում, նստում ես սեղանի գլխին, մի կես ժամ նայում ես ուշադիր ամեն ինչին, ու հելնում գնում ես, դրանից հետո տենամ քեզ ոնց ես զգալու։ Այդ ընդ էլ քո հոգին ազգում սիրելիս, որ մենք գալիս ենք շաբաթ օրը, նստում ենք երկու ժամ լսում ենք Աստծո խոսքը, ու հարցը լսում ենք թե չէ, որովհետև ես իմ կյանքից կվկայեմ, երբ որ տարիներ առաջ դա 10 տարուց ավել էր, երբ որ դեռ Հայաստանում էի, այնտեղ գնում էի ծառայության, դուք ուշադիր հիմա լսում եք, ես բոլորիցդ ուշադիր լսում եի թե հովիվը ոնց ա քարոզում։ Բայց իմ մտքում ընկերներիս հետ պլանավորում էի, թե ծառայությունից հետո ինչ ենք անելու։ Ու հետո, երբ որ իմ կյանքում գալիս էր ինչ-որ իրավիճակ, երբ որ ես չէի կարողանում այդ իրավիճակի հարցի լուծումը տալ, միանգամից աղաղակում էի Աստծուն։ Ու գիտես, սպասում էի, որ հաջորդ օրը պիտի լինի, բայց այնպես բան չկա։ Երբ որ մենք մի շաբաթ հաց չուտենք, մեր մարմինը կտկարանա, ուժ չի ունենա աշխատելու, մեր մտածելակերպը կթուլանա, բայց ինչ ես մտածում, որ ուղակի շաբաթ օրը գալով, մենակ շաբաթ օրը գալով, ստեղ նստելով, քարոզը լսելով, երկրպագում ես թե չէ Աստված քո հետ, գնաս ու քո կյանքը փոխվի, հենց մի հատ աղոթես, միանգամից կփոխվի քո կյանքը։ Սիրելիս, չի լինում տենց բան, չի լինում տենց բան, քայլա պետք, որ մենք պիտի անենք, քայլա պետք, որ ես ու դու պիտի անենք Տիրոջ խոսքի մեջ ամեն։ Ռոմեացիս 2-րդ գլուխ 13-րդ խոսքը, որովհետև ոչ թե օրենքը լսողներն են Աստծո առաջին արդար, այլ օրենքը կատարողները կարդարանան։ Սիրելիս, մենք ամեն օր կամ ամեն շաբաթ հեռախոսի միջոցով մենք լսում ենք Աստծո խոսքը, լսում ենք, մեր մեջ կուտակվում է, ու գիտես, շատ հաճախ խառնաշփոթ առաջանում այստեղ։ Ինչի համար, որովհետև այնքան ենք լսել, չգիտենք որից սկսենք։ Առաջի օրը, որը լսեցիր, խնդրում եմ, լսելուց հետո սկսի քո կյանքում գործածել ամեն, որ չտրվես ժամանակին։ Երբ որ այստեղ շատանում ա, աշխարհից մի հատ լավ լուր ա գալիս, ճակերտների մեջ լավ, ու մենք կամաց-կամաց գնում ենք այնտեղ, ստեղ լիքն ա Աստծո խոսքը, բայց մենք ոչ հիմա չենք ամ, կամաց-կամաց խորանում ենք աշխարհի մեջ, ժամանակակիցի մեջ ամեն, բայց դա իմ ու քո համար չի սիրելիս, իմ ու քո համար, եթե ուզում ես Տիրոջ առաջ արթարնաս, եթե ուզում ես Տիրոջ զորավորը կոչվես սիրելիս, լսելը շատ քիչ ա, գործ ա պետք անել, ամեն, ամեն։ Գիտես, հերիք չի մեր կյանքում մենակ նա այն, որ մենք հավատում ենք Հիսուս Քրիստոսին, դա մեր կյանքում բան չի փոխում, հավատում ես, լավ ես անում, գործը դուրա, ուրա գործը, մարդ կա հավատում Աստծուն, բայց հիմա տունը նստած, դու այսօր ժամանակը զոհել ես, եկել ես այստեղ, բայց մարդ կա տունը նստած սուրճի բաժակով, սպասում է երբ են վաղը քարոզը կցելու, որ նայի, հիմա քո կարծիքով ո՞ւմ աղոթքն ա շուտ լսվելու, քո թե իրա, իհարկե քո չէ, դրա համար գործ արա, ամեն անգամ գործ արա, գործ ցույց տուր։ Գիտես, մի ցավ էլ կա Արեգակիտակին, ոնց որ Սողոմոնն ասում, տեսեք, ինտերնետից խոսացինք, ես ինտերնետը ինչի համար եմ կտրել, որովհետև ժամանակը չափից շատ գողանում էր, սիրելիս, չափից շատ գողանում էր, ու ես որոշում կայացեցի, որ ոչ մի սոցսանց չեմ ունենա, ու գիտես, մենք ինչ ենք անում, ժամանակակից քրիստոնյաները ինչ են անում, բլոգեր, ինչքան գիտեմ, բլոգեր են ասում, յուրաքանչյուր բլոգերի, երկիջ երկջուհու, ֆուտբոլիստի, սպորտսմենի, բոլորին, գիտեն քանի տարեկան է, երբ ա ծնվել, որ քաղաքում, գիտեն քանի քույր, քանի եղբայր ունի, գիտեն քանի
ինչ ա սիրում, ոնց ա ժամանակ անցկացնում, քանի մեքենա ունի եւ այլ ամեն ինչ մարակրկիտ գիտեն իրանց երեխեքի տարեթվերով։ Մի հատ հարց եմ ուզում տամ, այստեղ մարդ կա, որ Հովսեփի 12 եղբոր անունը հերթականությամբ գիտի, ես մի հոգի գիտեմ 14 տարեկան տղայա, ես մի հոգի գիտեմ ինքի իմ առաջ ասելա, սիրելիս ինչի, մենք փնտրում ենք ժամանակակիցի մեջ, բայց երբ որ հերթը գալիս է տիրոջը խնդրելու, գիտես ես կիսամոթով գալիս ենք, 5 րոպե հետո մոռանում ենք, որ մեր ժամանակեցինք 5 րոպե դե աղոթել ենք, արդեն հավատացյալ ենք։ Բայց Instagram-ի մեջ անցնում ենք ժամեր։ Ես դեմ չեմ Instagram-ին, գիտես, կարաս դրանով Աստծո խոսքը քարոզես, ես իմ համար եմ վերցրել ու ջնջել, բայց համաձայնվի, որ շատ ժամանակ ավելի շատ ինֆորմացիա ունենք աշխարհից, ճակերտների մեջ ասած հայտնիներից, քան Պողոս Առաքյալից, քան Պետրոսից, քան մնացած աշակերտներից, գիտես, սիրելիս։ Դրա համար արի այնպես ապրենք, որ ավելի շատ իմանանք, թե Աստծո գործը ոնց է գործվել, որ մենք էլ կարողանանք մասնակից լինենք Աստծո գործին, որ մեր կյանքերն էլ կա փոփոխություն ու ապրենք օրհնության մեջ, ամեն, ամեն։ Գիտես, սիրելիս, իմ սիրած խոսքերն ա, որ ես ասում եմ մի ասա, որ շատ եք լսել, չէ, որ ասում են, դե Սատանան քնած չի։ Գիտես, ժամանակակից իմ կարծիքով, սա անձնական կարծիք, սա ժամանակակից քրիստոնեայի խոսքերը հետևյալն են, որ դե Սատանան քնած չի։ Ու չի անում են ինչ-որ տիրոջ կամքի մեջ, բայց ճշմարիտ քրիստոնյան, ես ու դու գիտես ինչ են գոռում ու աղաղակում, որ մեր Հիսուս Քրիստոսը կենդանի է ու ես ու դու հաղթող ենք, ամեն։ Դրա համար խնդրում եմ Փառք Հիսուսին, սիրելիս, դրա համար խնդրում եմ քեզ, երբեք, գիտես, մի հատ էլ բան ասեմ, այդ որ ասում Սատանան քնած չի, միանգամից հիշում եմ, ինքը այնքան անֆայմ է, որ շատ ժամանակ չի ֆայմում ինչ-որ բանան, եթե քո ասելով իրան մի արթնացրա, որ քո կյանքում էլ փորձի ինչ-որ ծրագիր կազմի, հա, ամեն անգամ ասում ես Սատանան քնած չի, ինքը քնից զարթնում է քո կյանքում, դրա համար թող քնի էլի, թող կրակների մեջ տարապելով քնի, մեր Տերը կենդանի է, հերիք է, քրիստոնյաները, ճշմարիտները, գիտես ինչ են անում, չեն Փառք Հիսուսին, Փառք Տիրոջը, ճշմարիտ քրիստոնյան վախենում է, մոռանում է, որ իր Հիսուս Քրիստոսը կենդան իր կողքն է, բայց անդուդում գտնված Սատանան, որ իբր քնած չի, նրանից ավելի է վախենում։ Բայց ինչ ես եկել այստեղ, սիրելիս։ Նստեր տունը վախենալով մնայր, բայց մենք այստեղ եկել ենք, որովհետև մենք կոչվում ենք Տիրոջ զորավորներ, ամեն, ամեն։ Գիտես, երկու տարբերակ կա մեր համար, հա։ Մենք կամ Աստծուն վստահում ենք, կամ չենք վստահում։ Վերջ։ Երրորդ տարբերակ չկա, եթե վստահում ես, կգնաս, կհաղթես, կզորանաս, Տերը կբարձրացնի, եթե չես վստահում, ցավոք սրտի քո համար, ուրեմն։ Առակած երրորդ գլուխ, հինգերորդ խոսքը, Տիրոջը ապավինիր քո բոլոր սրտովը և քո հասկացողությանը, մի վստահիր, սիրելիս, մի վստահիր քո հասկացողությանը, գիտես լավա, որ քո ուղեղը, միտքը Աստված է ինձ ու քեզ տվել, որ իր գործը կատարենք այս աշխարհի վրա, բայց երբ որ գալիս է իրավիճակ, գիտես, ժամանակակից հավատացյալը, նորից վերադառնանք, ժամանակակից հավատացյալը ինչ անում, երբ որ խնդրի առաջ է կանգնում, միանգամից հիշում է, թե ումից կարա օգնություն ստանա, ում միջոցով կարա հարցը լուծի, բայց ճշմարիտ քրիստոնյան առաջին աղաղակումը դեպի Տերը, ու ավելի շուտ պատասխանը ստանում, ավելի օրհնված պատասխանը ստանում, ամեն։ Փառք Հիսուսին։ Գիտես, սիրելիս, մի հատ շատ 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 ցավալի բան կա, որ ես ուզում եմ խոսել, դա շատ եմ նկատել, ոչ միայն մեր եկեղեցում, սիրելիս, ժամանակակից քրիստոնյաները ինչ են անում, կներես, որ այսպես եմ ասում, բայց պիտի ասեմ, գալով եկեղեցի, գիտես ինչ են ցույց տալի, ցույց են տալիս հովիվ հետ ավելի շատ, որ մոտիկ են, գիտես, գալիս են եկեղեցի ցույց տալու նրա համար, որ հովին բարևելուց գրկախառնվում են։ Չմտածես, ես դեմ եմ հովի հետ լավ հարաբերություն, ես ինքս այն մարդն եմ, որ ձգտում եմ, որ իրանց հետ ավելի շատ ժամանակ անցկացնեմ, գիտես, իրանց հետ ուղղակի հիանալի է, հրաշալի է Աստծո գեներալների հետ ժամանակ անցկացնես, որովհետև դու կարողանում ես սնվել, դու կարողանում ես վերցնել, սովորել, հա, բայց գիտես, հաճախ մենք տեղերը փոխում ենք, ժամանակակիցը ցանկանում է հովի հետ գրկախառնվի, իսկ ճշմարիտ քրիստոնյան իր ծածուկ սենյակում, սիրելիս, ծածուկում է Տիրոջ հետ գրկախառնություն ունենում, այդ ժամանակ էլ իր կյանքը փոխվում է, իսկ ժամանակավոր ոնց գալիս, ինձ գնում է, ոնց գալիս, ինձ գնում է, մենք չենք լինում այն մարդկանցից, ովքեր որ ուղակի գալիս, ուղակի գնում են, մենք այն մարդիկ ենք, որ մեր ամեն եկեղեցի մուտք գործելը հանդիպում ենք ունենում կենդանի Հիսուսի հետ, ամեն, ինչքան ուզում ես այդ կողքինի հետ հանդիպի, Հովի հետ հանդիպի, մյուսի հետ հանդիպի, եթե չես հանդիպել Հիսուս Քրիստոսի հետ այստեղ, սիրելիս, քո կյանքում ոչ մի փոփոխություն չի լինելու հոգևոր կյանքում, ամեն։
Դրա համար երբ որ գալիս ես հարթ տիրոջը, հարթ տիրոջը, երբ որ գալիս ես սիրելիս, ոչ մի բանի ուշադրություն մի դարձրա, եկեղեցու դռներից ներս մտնելուց, թող փափագը լինի, չեմ ասում դերտնից դուրս գալուց, հա, բայց եկեղեցու դռներից ներս մտնելուց, թող քո փափագը այն լինի, որ տիրոջը հանդիպում ունենաս, ահա, ահա հենց այդ կլինի իսկական ճշմարիտ հավատացյալ ամեն. Գիտես, շատ հաճախ հենց մարդկանց հետ լավ հարաբերությունները խառնում ենք ու սպասում ավտոմատ փոխվում մարդկանց վրա. Արի մեր սպասումը միշտ տիրոջից լինի, մեր հանդիպումը միշտ տիրոջից լինի, ամեն. Փառք Հիսուսին, մենք այսօր հաղորդություն ենք ընդունելու սիրելիս, որ Տերը մաքրի մեր մեջից այն ամեն ինչ, որ խանգարում է տիրոջ հետ կենդանի հարաբերություն ունենալու. Ռոմեացիս 12-րդ գլուխ առաջի խոսք. Արտաղաչում եմ ձեզ երկպարք Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենդանի սուրբ և Աստծուն ընդունելի պատարակ, որ է ձեր բանավոր պաշտոնը, և մի կերպարանվիք այս աշխարի կերպարանքովը, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբը, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին ու կատարյալը. Սիրելիս, սա էլ մեր կյանքի ուղեցույց, որ թե ինչ անենք, թե ոնց անենք, ձգտիր, ոչ թե, գիտես, ոչ ընկերոջդ հետ, ոչ հովի հետ, ոչ մեկի հետ քո կյանքը չի լավանալու, այլ եթե հանդիպում ունաս Հիսուս Քրիստոսի հետ, այդ ժամանակ կունենաս հնարավորություն հանդիպելու տիրոջը, հասկանալու բարին, հաճելին ու կատարյալը քո կյանքում, այդ ժամանակ քո կյանքը, իմ կյանքը կնորոգվի ամեն տիրոջ խոսքի մեջ. Գիտես, մի օրինակ եմ ուզում բերեմ, ներեղություն եմ խնդրում, եթե մի քիչ կոպիտ կհնչի, բայց գիտես, մենք իշխանձուկը լավ գիտենք, չէ՞ ինչ, իշխանձուկը գիտեք ոնց է լողում, միշտ հոսանքին հակառակ է լողում, միշտ հակառակ է լողում, ու գիտեք ինչն է հետաքրքիր, ես որ գնում եմ, սիրում եմ ձուկ բռնել մեկ-մեկ, որ գնում եմ, գիտեք, տեսել եմ, երբ որ ձուկ արդեն մահացած է, սատկած է, հա, հոսանքի հետ գնում է, ուր որ ջուրը տանում է, հանձնվել է հոսանքին, ու գիտես շատ հաճախ ինչ անում, մի հատ էս քարին աղբում, մի հատ էս քարին աղբում, մի հատ մյուսին, վերջն էլ ինքն է որոշում, թե որտեղ է գցելու, բայց ձուկը, կենդանի ձուկը, որ իշխան ձուկ ասեմ, իշխանն է լավ հնչում, գիտես ինչ անում, հոսանքին հակառակ շարժվելով ինքը իր համար ուղղություն է վերցնում, հեռանալու են ամեն խոչընդոտներից, որ հանդիպում է իր կյանքի մեջ. Սիրելիս, հիմա եթե մենք ամեն շաբաթ ուղղակի գանք դատարկ, ընկնելով ժամանակակիցի հետևից, ընկնելով մոդայի հետևից, որի մեջ խափուսի կա ամեն բան, սիրելիս, մոդան մեր էս է, եթե դու տիրոջը տեր ու փրկիչ ես ընդունել, իմ ու քո մոդան էս է, սրանից դուրս ոչ մի մոդա չկա, ու երբ որ մենք քայլում ենք Փառք Հիսուսին, Փառք Հիսուսին, ու երբ որ սիրելիս, երբ որ մենք ամեն շաբաթ ուղակի գալիս ենք ընկնելով ժամանակակիցի հետևից, սիրելիս, մեր հոգևոր կյանքը աստիճանաբար սկսում է անկում ապրել ու գալիս է մի պա, որ մենք մահանում ենք ու հանձնվում ենք աշխարհի ժամանակակից ընթացքին, ու աշխարհն էլ բերում է այն իր սիրած խնդիրներն ու խոչընդոտները, հիվանդությունները քո ու իմ կյանքի մեջ, հետո վերջում մի պա ուշքի են գալի ու սկսում աղաղակել տիրոջը. Մենք այսօր կանչված ենք, որ հոսանքին հակառակ գնանք, աշխարհի հոսանքին հակառակ պիտի քայլես, ամեն որտեղ դու ունես այդ ամեն իշխանությունը ու ամեն զորությունը գործելու այդ ամեն ինչ, ամեն Փառք Տիրոջը, ու վերջի տեղը ես կկարդամ, սիրելի եկեղեցի, կխնդրեմ, որ ոտքի կանգնես. Վերջի տեղն եմ ուզում կարդամ Մատթեոս 7-րդ գլուխ 21-րդ խոսքը. Սիրելիս, շատ զգուշ պիտի լինենք, որ այս խոսքերը հանկարծ մենք չլսենք, օրերից մի օր հանկարծ մենք չլսենք այս խոսքերը, որովհետև քրիստոնեայի համար ամենասարսափելին այս խոսքերը լսելն է Տերից։ Մատթեոս 7-րդ գլուխ 21-րդ խոսք. «Ոչ թե ամեն ինձ Տեր, Տեր ասողը կմտնի երկնքի արքայությունը, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է»։ Շատերը կասեն այն օրը. «Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք և քո անունով դևեր հանեցինք և քո անունով շատ զորություններ գործեցինք, և ես այն ժամանակ պարզ կասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել, ինձանից դեն գնացեք, ով անօրինություն գործողներ»։ Սիրելիս, գիտես, հավատացյալի կյանքում շատ հաճախ, երբ որ 10-20-30 տարի արդեն լինում է եկեղեցում, աստիճանաբար այն ձգտումը թուլանալով, ձգտում տիրոջ հետ հանդիպելու է, ձգտումը թուլանում է իր կյանքում, գիտեք ինչ անում, աստիճանաբար սկսում է նվազել, ու գիտես, արդեն հետաքրքիր չի իրան, արդեն հոր կամքը հետաքրքիր չի, գալիս է եկեղեցի, իր մտքերը իր հետ, որ հեսա ծառայությունը կպրծնի, կգնա իր նորից իր գործերին, գիտես, հետո խնդրի առաջ է կանգնում, հետո գոռում ասում է, ու խնդիրը չի լուծում, չի ստանում երկնքի կողմից ու գոռում
ուխտեր, բա այսքան տարի է գալիս եմ եկեղեցի, բա այսքան աղոթք եմ արել։ Գիտես, քո համար ես արել, իմ համար եմ արել։ Ամեն մեկս որանում ենք, մեր համար ենք անում, դա արդարացում չի մեզ։ Գիտես, ձգտի տիրոջ հետ ունենալ ճիշտ հարաբերություն, սուրբ ու մաքուր հարաբերություն, որի մեջ չլինի ժամանակակիցը, որովհետև ժամանակակիցը քո օծության թշնամին է սիրելիս։ Չձգտես դրան։ Ձգտի տիրոջ հետ ժամանակ ունենալու ու կունենա սիրելիս։ Ամեն։ Հալելույա։ Սիրելիս, եկեղեցի գալը չի կարա փոխի մարդու կյանքը։ Դու ու ես ուզում ես մինչև կյանքիդ վերջի վայրկյան արի եկեղեցի։ Լսիք Հարոզը, ինձանից ու բոլորից բարձր գոռա ամեն ու գնատուն, քո կյանքը չի փոխվելու, եթե հանկարծ այստեղ չհանդիպես փոխողին։ Ամեն։ Այ եթե այստեղ հանդիպեցիր փոխողին, այդ կյանքում էլ քո կյանքը այդ ժամանակից սկսված քո ու իմ կյանքը կփոխվի։ Ամեն, սիրելիս։ Փառք տիրոջը, աղոթք անենք տիրոջը։ Ամեն։ Ես մի տեղ էլ կարդամ, ներողություն եմ խնդրում, իմ ամենասիրած տեղը Մատթեոս 6:33-ն ասում է, սակայն, սիրելիս, եթե ուզում ես, կարող ես կրկնել իմ հետ, սակայն, առաջ Աստծո արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք, ու ամեն բան կտրվի ձեզ, սիրելիս, ամեն բան, ոչ թե ձգտենք ամեն բանի ձեռի հետ էլ Աստծո արքայությունը, սիրելիս, երբ որ կձգտես Աստծո արքայությունը, ստեղի են ամենածածուկը քեզանից ու ինձանից լավ գիտի Աստված, ու ինքը պատրաստ է ինձ ու քեզ տալու, ուղղակի ձգտումը պիտի լինի առաջնային, տիրոջ արքայությունը, տիրոջ կամքը, ամեն։ Սիրելի Հիսուս, մենք շնորհակալ ենք քո քաղցր ներկայության համար, Տեր, իմ առկա մենք ներեղություն ենք խնդրում, Տեր, որ երբևիցե, ինչ որ ժամանակ, Տեր, իմ առկա, ինչ որ մի օր կամ ինչ որ մի րոպե փորձել ենք ապրել ժամանակավոր, Տեր, իմ առկա, մենք խնդրում ենք ներեղություն, որ նեղացրել ենք քեզ մեր արարքով, Տեր, ու մենք խնդրում ենք, Տեր, իմ առկա, որ օգնես ամեն մեկի զորանալու քո սուրբ խոսքի մեջ, Տեր, իմ առկա, համարձակությամբ լցվելու, Տեր, իմ առկա, դուրս գցելու ամեն ժամանակակիցը մեր կյանքերից Հիսուս Քրիստոսի անունով ու նորոգվել մտքի նորոգությամբ։ Ես խնդրում եմ, որ սուրբ օքի դու առաջնորդես իմ ամեն քվորս ու եղբորս, որ այստեղ գտնված է, Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ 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 Փառք Տիրոջը։ Փառք, փառք, փառք մեր Հիսուսին։ Սիրելիս, չձգտես ժամանակավորին։ Փուչա։ Իրոք փուչա։ Գիտես, մի հատ օրինակ բերեմ, ու մենք ապաշխարության աղոթք ենք անելու։ Ես շատ եմ հանդիպել, ծառի վրա այնքան սիրուն խնձոր եմ տնում, սենց մեծ, կես կիլանոց։ Բայց գիտես, երբ որ քաղում ես, վրան մի հատ փոքր սև կետ կա, որ համարյա չի նկատվում։ Ու երբ որ կտրում ես, ամբողջ մեջը դատարկ է ու նեխած արդեն։ Գիտես, ժամանակակիցի մեջ նույն բանն է, չկա ոչ մի բան։ Ոչ մի բան չկա, ինքը պրոստը տեսքից է գեղեցիկ։ Շատ հաճախ այդքան էլ գեղեցիկ չի տեսքից, ամեն։ Ձգտի տիրոջ հետ ճիշտ հարաբերություն ունենալու, ամեն։ Սիրելիս, ես ուզում եմ մի բան հարցնել, կա այստեղ մարդ, որ առաջի անգամ այստեղ երբեք տիրոջը չի ընդունել Հիսուսին Տեր ու Փրկիչ, եթե կա այստեղ մարդ, թող ձեր բարձրացնի, խնդրեմ, ձեր բարձրացրա, մենք ողջունում ենք քեզ։ Եթե դու այստեղ ես, սիրելիս, ես կխնդրեմ, իջնես ներքև, մենք մի կարճ աղոթ պիտի անենք։ Մենք կսպասենք այստեղ Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը, չամաչես, խնդրում եմ, իջի առաջ, ես էլ եմ իջնելու, մենք միասին աղոթք ենք անելու։ Աստված օրհնի ձեզ շատ։ Աստված օրհնի ձեզ շատ։ Փառք Տիրոջը։ Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը, Փառք Հիսուսին։ Սիրելիս, եթե հանկարծ այստեղ ես ու չես իջել, խնդրում եմ, բայց անպայման աղոթքը կանես, գիտեք, Աստված օրհնի ձեզ ձեր որոշման համար, գիտեք ինչի համար ենք այստեղ, մենք բոլորս այստեղում տեսնում եք, այստեղ եղել ենք, նրա համար ենք, որ գանք այստեղ Տիրոջ Հիսուս Քրիստոսին ասենք, ընդունում ենք քեզ Տեր ու Փրկիչ, որովհետև Հիսուսը մեկն է, որ իմ ու քո կյանքի համար եկավ այս աշխարհ, մահացավ, որ մենք այսօր ազատ ապրենք ամեն մեղքից ու ամեն հիվանդությունից, ամեն։ Ես նույնպես դիմում եմ մեզ հերուսացով հետևողներին, եթե առաջի անգամ ես մեզ դիմում, կրկնի մեր այդ աղոթքը, մի կարճ աղոթքա, որ հիմա անելու ենք, ես կասեմ, դուք կրկնեք, դրանից հետո գնացեք տուն, դուք ձեր Աստված, ոնց ուզում եք աղոթեք, լավ, դալիճը մեզ կօգնի, փակեք աչքերը ու իմ հետ կրկնեք, երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես ներեղություն եմ խնդրում, իմ գործած բոլոր մեղքերի համար,
Եվ հրաժարվում եմ դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար, երրորդ օրը հարություն առար, ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, եկ և թագավորի իմ կյանքում և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու։ Ամեն, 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 Փառք Տիրոջը, Աստված ձեզ շատ օրհնի։ Գիտես, խոսքը ասում է, մեր հովիվն է շատ, շատ սիրում կրկնել, խոսքը ասում է, եթե այստեղ երկրի վրա մեկ ապաշխարեց, երկնքում ռեշտակները պարում են։ Մեր հովիվի ասածով կասեմ, քոչարի են պարում, հայկական, հայ ապաշխարեց, հայկական քոչարի, դրա համար, գիտես, կյանքի գիրք կա, որ հենց հիմա ձեր անունները գրվեց, ամեն ինչ արա, որ մինչև վերջ մնա քո անուն այդ կյանքի գրքի մեջ, ամեն։ Մենք մի նվեր ունենք, շատ մեծ նվեր, դա կտակարանն է, խնդրեմ, որ փոխանցեք, անպայման կարդացեք, ուղղակի պարապ չմնա տունը, հա։ Ու նույնպես կխնդրեմ, չգնաք ձեր տեղերը, մի քայլ հետ գնացեք, սիրելի եկեղեցի, մենք ունենք հաղորդություն, սիրտդ պատրաստիր, որ համդիպում ես ունենալու Հիսուս Քրիստոսի հետ։ Մինչ Հիսուս Քրիստոսի խաչելությունը, երեկոյան ընթրնքի ժամանակ, գիտես, Հիսուսը նստած էր աշակերտների հետ, կկարդամ Մատթեոս 26-րդ գլխից, և նրանք դերուտում էին աշակերտները, Հիսուսը հաց առավ, օրհնեց և կտրեց, և իր աշակերտներին տվեց, և ասեց, առեք, կերեք այս իմ մարմինը, այնուհետև սիրելիս բաժակը առավ, գոհացավ ու տվեց նրանց և ասեց, խմեք ամենքդ դրանից, որ է իմ այրունը, որ նոր ուխտի, որ թափում է շատերի մեղքերի համար։ Սիրելիս, մենք այսօր ընդունելու ենք հաղորդություն, Սուրբ հաղորդություն, դա Հիսուս Քրիստոսի Տիրոջ պատվիրանն է ինձ ու քեզ, եվս մեկ անգամ հաղորդակից լինելու Հիսուս Քրիստոսի հետ։ Խնդրեմ, սիրտդ պատրաստի, շատ վկայություններ կա, որ հաղորդությունը ընդունելու ժամանակ բժշկություններ են լինում, ազատագրումներ, սիրտդ պատրաստի, դու քո Աստված, երբ որ կընդունես, խնդրում եմ, մի պավերծրու աղոթք, հանդիպի Տիրոջ հետ, հետո ընդունի Տիրոջ Սուրբ մարմինը։ Գիտես, հիմա այստեղ դրած է սովորական հաց և խաղողի հյութ, բայց մենք հիմա օրհնելու ենք, որ սա դառնա Հիսուս Քրիստոսի Սուրբ այրունն ու մարմինը, որ մենք ընդունենք մեկ լինելով Հիսուսի հետ ամեն։ Սիրելիս, կխնդրեմ, պարզես ձեռքերդ, որ մենք օրհնենք սա։ Սիրելի Հիսուս, մենք շնորհակալ ենք քեզ Տեր, շնորհակալ ենք քո թափած արյան համար Տեր, մենք գոհանում ենք քեզանից, ու մենք քո առաջ ենք բերում Տերի մարգա այս հացը, ու խնդրում ենք, որ դու օրհնես Տերի մարգա, ու նույնպես բերում ենք քո առաջ այս գինին Տեր։ Մենք խնդրում ենք, որ քո օրհնությունը թափես այստեղ Տերի մարգա, որ այս բարիքները դառնան Տերի մարգա քո, Հիսուս Քրիստոսի Սուրբ այրունն ու Սուրբ մարմինը, Հիսուս Քրիստոսի անունով, թող օծված լինի սա, թող լինի Սուրբ հաղորդություն Հիսուս Քրիստոսի անունով, Սուրբ Հիսուս Քրիստոսի մարմին ենք հրճակում, ու հրճակում ենք Հիսուս Քրիստոսի Սուրբ այրուն, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, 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 ամեն։ Սիրելի եկեղեցի, մինչ կմոտիկանաս, եվս մեկ անգամ եմ քեզ կոչանում, խնդրում, որ մինչ հաղորդություն ընդունել է, երբ որ կվերցնես, մի պահ հանդիպում ունեցի Հիսուսի հետ, ու քո ամեն հարցի պատասխանված ես հաստատ համոզված եմ, որ եթե հանդիպում ունեցար, այստեղից դուրս գալուց կստանաս ամեն հարցի պատասխանը, Տերը նայում է սրտի ամենախորքը, ամեն։ Փառք Տիրոջ, ես կխնդրեմ ծառայողները մոտիկանան, ու դուք էլ արդեն կարող եք մոտիկանալ։ Համանել, հոմիակներ
հասկանչելի նման ես ու միակն ես Եսուս